Այսօր հատկանշական օր է բոլորիս համար, ընդհանրապես հայ ազգային հատվածի համար, ով որ հույս ունի Հայաստանում, որ մեծ փոփոխություններ են լինելու, ով չի տեսնում Հայաստանի այս զարգացման մեջ ճիշտ ուղի, ով տեսնում է, որ մեզ պետք են փոփոխություններ, որ կարողանանք ավելի ակտիվ զարգանանք։ Շատ ենք մենք այցելել այստեղ Երևանի մյուս հատվածներ էլ, ու մի բան կարող եմ ասել, որ այսքան ժամանակ շատ քիչ է փոփոխվել Մալաթիա-Սևաստիա համայնքը 10 տարվա ընթացքում շատ քիչ է փոփոխվել, իսկ աշխարհի մյուս երկրների, քաղաքների այսպիսի մեծ հատվածներ շատ հեղափոխական փոփոխություններ են ապրել։ Դրա պատճառը մեկն է, որ երկրի ղեկավարությունը պետք է ոչ թե գնա քահանաների հետ կռվի, ոչ թե թմբուկ նվագի, ոչ թե ուրիշ բաներով զբաղվի, որը ընդհանրապես կապ չունի տնտեսության հետ, պետք է զբաղվի երկրի տնտեսությամբ, մարդկանց կյանքը մի փոքր ավելի լավ դարձնելով։ Իսկ ինչու է նա զբաղվում հիմա նրանով, ինչով զբաղվում է, որտեղ մենակ դրանից է լավ հասկանում, որտեղ իր ամբողջ կյանքում նա զբաղվել է հակադրություններով, մարդկանց անվանարկելով, մարդկանց հանդեպ բացասական հույզեր առաջացնելով։ Իսկ ինչով է զբաղվել Սամվել Կարապետյանը։ Աշխատանքով։ Զբաղվել է աշխատատեղեր ստեղծելով, իր ամբողջ կյանքը զրոյից նա ստեղծել է աշխատատեղեր, մարդկանց համար լավ բաներ է արել։ Եթե նայում ենք մարդկանց անցած ճանապարհը, մենք կարող ենք ասել, թե հետագայում ինչ է անելու։ Դու չես կարող 30 տարի մի ձև ապրես, դրանից հետո 10 տարի ուրիշ ձև։ Ինչպես ապրում ես, նույն ձև շարունակելու ես, իհարկե ավելի մեծ մասշտաբով, քանի որ պետությունը, քո ժողովուրդը քո կողքին է լինելու։